Շողիկ Գալստյան, խնդրեմ։ Պարոն Հովհաննիսյան, ես կրկին կուզեի Էջմիածնի այդ համայնքապետի բանից հարցնեի, հրաժարականից։ Տեսեք, բազմաթիվ այդ պատմությունները, քանի որ դուք նաև ձեր թիմում, ձեր կուսակցությունը, վարչությունը ունեն ֆորմատ այդպիսի քննարկումների, խնդիրների մասին, ես ուզում եմ հասկանալ, ընդհանրապես քննարկվել է Դիանա Գասպարյանին առնչվող այդ պատմությունները ձեր վարչությունում, որևէ այլ ֆորմատով, չգիտեմ, ինքը բացատրել է այդ պատմությունները որքանով կապ ունեն կամ ինչքանով այդտեղ կան բան, այսինքն թիմի համար անհանգստացնող են այդ խնդիրները, որոնց մասին մամուլը ահազանգել է։ Գիտեք ինչու եմ հարցնում, ստացվում է, որ պաշտոնյան հրաժարական է տալիս այս ֆոնին եւ հասկանալի չէ, էլի մարդկանց համար ընդհանուր առմամբ։ Ձեր հարցը, տրամաբանական է ձեր հարցը եւ բնական է եւ այդ հարցադրումը կա բնության մեջ եւ պետք է այդ հարցադրման պատասխան տրվի եւ այդ հարցադրումներին պատասխաններ տրվում են եւ էլի եմ կրկնում, եթե որևէ մեկի հետ կապված կոռուպցիոն որևէ պատմություն լինի իր համապատասխան իրավական հիմնավորումներով, դրա մասին բոլորը կիմանան վստահաբար։ Ինչ վերաբերվում է մեզ, մեր ներսում տեղի ունեցող քննարկումներին եւ այլն, ես էլի ասեմ, ես վարչության անդամ չեմ, բայց որպես մարդ, ով մասնակցում է նիստերին, ինձ թույլ կտամ ասել, որ ուրեմն այո, չկա որևէ թեմա, չկա հատկապես թեմա, որը կապ ունի ինչ որ մի տոկոսով, անգամ 0.001%-ով որևէ կոռուպցիոն կամ հովանավորչության ինչ որ թեմայի հետ, թեկուզ մամուլում գրված, թեկուզ ինչ որ մարդկանց կողմից դրա մասին ուրեմն հայտարարություն լինի, այդ բոլոր թեմաները կախված իհարկե դրանց լրջությունից եւ հիմնավորումից, որովհետեւ էլի եմ ասում, մամուլում ամեն ինչ կարա լինի եւ մարդիկ, ինչպես գործընկերս էլ ասաց, իրենց խոսքի համար, այսպես ասած, չեն էլ մտածում ինչ են խոսում։ Դրանց հիմնավորումներից կախված բնականաբար բոլոր թեմաները քննարկվում են, չեն կարող չքննարկվել եւ ես ձեզ կարող եմ վստահ ասել, որ քննարկվում են բավականին սուր ձևով։ Շնորհակալ եմ։ 24 News, խնդրեմ։